աշխատում եմ Viva-MTS-ում որպես վերլուծությունների փորձագետ, մարքեթինգի բաժնում, եւ նաեւ փորձում եմ այլ բիզնեսների օգտակար լինել խորհրդատվությամբ, լինի IT ոլորտ, ստարտափ կազմակերպություններ, SND ոլորտ, զվարճանքի եւ այլն։ Մարքեթինգի ոլորտով մենք փորձում ենք տվյալներ հավաքագրել եւ տվյալների վերլուծությամբ հասկանալ, թե շուկայում որ ապրանքներն են ավելի անհրաժեշտ, որոնք կան, որ արդեն պետք չեն, կարելի է հեռացնել, որպեսզի մյուսներին չխանգարեն, եւ որոնք վերել որպես նոր ապրանք, ծառայություններ, ինչ անել, որպեսզի մարդկանց գոհացնել իրենց պահանջները բավարարել։ Տվյալները, որովհետեւ լավ է հիմա արդեն կարողանում ենք ունենալ, բայց ինչպես օգտագործել։ Եվ հիմնականում գրեթե ես կենտրոնացած եմ կանխատեսումների վրա։ Կանխատեսումները օգնում են բիզնեսի պլանավորմանը։ Թույլ է տալիս տեսնել, ուր է գնում ուղին, ուր է գնում։ Օրինակ, պատկերացրեք, որ COVID-ի ժամանակ անես կանխատեսում։ Երբ դա աննախադեպ պատմություն էր, դու միշտ կանխատեսում ես արել ունենալով 2-3-4 տարվա պատմություն տվյալ ծառայության կամ ապրանքի, եւ հանկարծ այդ ամենը քեզ հիմա չի կարող օգնել, որտեղ դու ունես լրիվ ուրիշ պատկեր շուկայում։ Ամեն բիզնես իր վերաբերմունքն է պահանջում տվյալների հետ։ Շատ հետաքրքիր է, այսինքն հնարավոր է, որ կանխատեսման այս մոդելը տվյալ այս մի բիզնեսում աշխատի, մտածելով, որ դու արդեն փորձ ունես, կգնամ մեկ ուրիշ տեղ նույնը կանեմ, եւ լրիվ ամպիտանի, կոպիտ ասած, մոդել դուրս գա։ Պետք է հասկանալ ոլորտը, ոլորտից ոլորտ այդ գործիքները պետք է ադապտացնել, իրենք նույն ձևով չեն աշխատացվում։ MSIESM-ը հենց դրանով էր լավ, որ ինքը չկա կոնկրետ առարկա, այլ բոլոր առարկաները կարծես քո մտածելակերպի, անալիտիկ մտածելակերպի մեջ puzzle-ներ հավաքեն։ Իրենք այդ puzzle-ի ամեն մի առարկա մի կտորն է, լրացնում է, քո միտքը անընդհատ զարգացնում է։ MSIESM-ի ամեն մի առարկան հենց իր մեջ ունի անալիտիկա զարգացնելու ինչ-որ էլեմենտներ։ Եկել է որպեսի վիճակագրություն խորոսումնասիրեմ, այդ առարկային այսպես ամեն մի ռոպեն, ամեն մի բառը ուզում էի լսել հավանականության տեսությունը։ Շատ սիրեցի entrepreneurship-ի ձեռնարկատիրության, որտեղ մենք ունեինք real business case-երի վերլուծություն, ունեինք առարկա, որ հենց գնում էինք տարբեր գործարաններ էինք այցելում, տեսնում էինք ինչպես են աշխատում, ինչն է լավ, ինչն է, այսինքն չկար ուղակի առարկա։ Եվ նաև ISM լավը նա էր, որ թույլ էին տալիս, երբեմն դու ընտրես ինչ ես ուզում, եւ քանի որ դու ես ընտրել, չէ որ ուղակի չես ընտրել, ընտրել ես, որտեղ հետաքրքրված ես եւ սիրում ես։ Գործարար մարդիկ արդեն ուրիշ ձև են մտածում։ Առաջ իրենք կարող էին որոշում կայացնել, շուկան թույլ էր տալիս սխալվել, բայց հիմա մրցակցությունը շատ բարձր է, ամեն մի սխալ ավելի մեծ գին ունի, քան ունենալ տվյալների վերլուծաբան, որը ձեզ խորհուրդ կտա, նույնիսկ սխալվելու չափը ինչ աստիճանի կարելի է, որտեղ տվյալների վերլուծաբանն էլ իրավունք ունի սխալվելու, բայց չափ կա, այնպես որ այդ սխալը ուղղելու տեղ էլ պետք է թողնել, հա։ Հենց շուկայում այդ կարծում եմ, որ հենց բիզնեսների այդ ավելի որակով գնալու ցանկությունն է բերում նրան, որ նաև data analyst-ների պահանջարկներն է մեծանում։ Վերլուծաբանը ինքը միայն թվի հետ չէ, որ աշխատանք ունի։ Հա, օքեյ, թիվը ցածր է, ենթադրենք։ Իսկ ինչու՞։